Դերասանուհի Ելենա Բորիսենկոն ինստագրամյան իր էջի սթորի բաժնում անդրադարձել է երգիչ Անդրեյ եւ նախկին կնոջ Անի Օհանյանի միջև ծագած սկանդալին։ Ելենան իր կարծիքն էր հայտնել մասնավորապես նշելով, որ չի հավատում Անիին։ Նա գրել էր. «Ես միշտ պաշտպանում եմ կանանց եւ երբեք մեկնաբանություններ չեմ գրում ուրիշ հրապարակումների հատվածում։ Ես նրան չեմ հավատում, կարող եք ինձ մասերի բաժանել, բայց սա նենգ սուտ է եւ ես սպասելու եմ արդարության։ Ստին էլ պետք է սահմաններ լինեն», նշել էր դերասանուհին, չհայտնելով թե որն է իր նման վստահության պատճառը։ Հավելենք նաեւ, որ արդեն հայտնել էինք. երկրպագուները պահանջում են Անդրեյին հեռացնել Հայ Սուպերսթարի 6-րդ եթերաշրջանի ժյուրիի կազմից։ Մասնավորապես գրելով. «Հուսանք Անդրեյին արդեն հեռացրել եք նախագծից։ Էս բռնակալ Անդրեյին դուրս շպրտեք ժյուրիի կազմից»։ Իսկ նման արձագանքների պատճառը երգչի նախկին կնոջ Անի Օհանյանի սկանդալային գրառումն է, որտեղ վերջինս Անդրեյին մեղադրել էր բռնության մեջ։ Նա ինստագրամյան իր էջում արված հրապարակման մեջ գրել էր. «Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելին էր թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը եւ փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա եւ կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների եւ մարդկանց առջեւ, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս եւ ոչ թե խավար», նշել էր նա։ While you close up this door and just keep out, I'm going to give you some information until then, please. And one was?